Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 8 նոր դեպք։ Այս պահի դրությամբ երկրում հաստատված է նոր կորոնավիրուսի 939 դեպք։ Ապաքինվել է ևս 23 պացիենտ և ապաքինվածների թիվը կազմում է 817-ը։ Բացի այդ, բուժման նպատակով Վրաստան է տեղափոխվել 3 քաղաքացի, կորոնավիրուսի հետևանքով մահացել է 15 մարդ։ Կարանտինի ռեժիմում է մնում 3080 մարդ։ Ստացիոնար հսկողության տակ է 242-ը։ Հարկենք համարում նաև նշել, որ մեր շրջանը կրկին մնում է բարվոք դիրքերում, վարակի ոչ մի դեպք չունենք, բնակիչների մոտ չկա խուճապ և ամեն ինչ վերահսկողության տակ է առնված։ Ենթադրաբար հուլիսի 6-ից Վրաստանում հնարավոր կլինի անցկացնել թրենինգներ, կոնֆերանսներ և միջոցառումներ։ Ինչպես տեղեկացրեց Էկոնոմիկայի նախարարնա Թեաթուր Նավան, բոլոր միջոցառումները իհարկե պետք է անցկացվեն պահպանելով բոլոր առողջապահության նորմերը։ Վերջին 3 ամսվա ընթացքում վարակի տարածումից խուսափելու համար արգելված էին նման միջոցառումները։ Была очень большая просьба, несмотря на то, что международных визитеров у нас стало, естественно, меньше, но у наших граждан под эгидой разных организаций была просьба на проведение тренингов, конференций, рабочих встреч. Мы обсудили это и думаем, что просьба, которая идет от гостиниц, довольно рациональна и справедлива. Конечно, это произойдет с соблюдением правил. Министерство здравоохранения разработало соответствующий протокол. Осталось внести в него не большие уточнения. До понедельника он будет опубликован. COVID-19 վարակի բացահայտումից հետո ստեղծվեցին բազմաթիվ միջոցներ վիրուսից պաշտպանվելու և չվարակվելու համար։ Ամենից արդյունավետ և հարմար տարբերակը բժշկական ձեռնոցներն են և դիմակները։ Այսօր մենք անդրադարձ ենք կատարելու բժշկական դիմակների դրական և բացասական կողմերին։ Բժշկական դիմակները շատ լավ են, որովհետև դու ապահովես, գիտես, որ ոչ վարակվում ես, ոչ էլ վարակվում ես, համ քեզի համար, համ դիմացինի համար շատ օգտակար է, նու վատն են է, որ ասենք մի անգամ օգտագործելուց 3-4 ժամ, արդեն չպետք է օգտագործվի դիմակը, համենայն դեպս չհասնելու դեպքում դեդ կան դրսում ենք օգտագործում, ներսում չենք օգտագործում, նու վատն են է, որ ասենք թե շնչարական մարդիկ կան, որ շնչարական ինչ-որ խնդիրներ ունին, դիմակը մեկի չն վատ է, էլի, որ անցնում ես, կամ ասենք ղեկին նստած ես թմես դիմակով շոք է, եւ այլն, եւ այլն, սա բացականն է, բայց որ պաշտպանում է, դա շատ դրական է, իհարկե ինքնաշենել կա մարդիկը, շատ-շատ մարդիկ բարեգործություններին բացին, կարեցին, տվին, նույնիսկ անվճար, հետ էլ ասեմ, դեսիք շատ լավ մեծ օգուտ էր, ու սա է պետք, ձերնոցնել է պետք, դիմակնել է պետք, ախտահանիշնել է պետք։ Նոր կորոնավիրուսի տարածումով պայմանավորված մարդիկ սկսեցին օգտագործել տարատեսակ պաշտպանիչ միջոցներ, սկսած ալկոգելերից մինչև բժշկական ձեռնոցներ և դիմակներ։ Վերջինը ունի հստակ գործառույթ՝ պաշտպանել մարդկանց դեմքերը ներթափանցող մանրէներից և վիրուսներից։ Բժշկական դիմակը միանգամյա օգտագործման պարագա է, որը նվազագույնի է հասցնում օդակաթիլային եղանակով փոխանցվող վիրուսների տարածման ռիսկը։ Այս դիմակները պաշտպանում են քիթը և բերանը, սակայն ոչ ճիշտ օգտագործման դեպքում կարող է լինել հակառակ գործընթաց։ Ճիշտ է, դիմակ կրելը այդ պաշտադիր պայման է, դարձ է մեր համար, բայց շատ քչերն են դիմակ կրում, մենք գիտենք, նաև դիմակը պետք է կրեն օրվա ընթացքում, դիմակները պետք է 2-3 անգամ գոնե փոխվի, բայց մարդիկ կան, որ մենք բոլորս տեսնում ենք, կա հնարավորություն, մարդիկ չունեն այդ հնարավորությունը դիմակ կրելու։ Ընդհանուր, եթե հաշվի առնենք, եթե դիմակը մարդը կրում է օրվա մեջ, փոխում է, ինքը մարդիկ կան, որ չեն փոխում դաժե շապատներով։ Դիմակ կրելը համ ունի բացական, համ ունի դրական կողմեր, կա ձևական բնույթ է կիրառում, կա էլ մարդիկ իրոքից իրանք պաշտպանվում են, ես չեմ կարող ասեմ, ես ինքս կրում եմ դիմակներ, փակ տարածքն եմ, քանի որ այստեղ բաց տարածք է, ես հիմա դիմակով չեմ, որովհետև բաց տարածք է և հեռավորությունը մենք պահպանել ենք։ Հիվանդ մարդկանց, եթե մարդիկ ունեն շնչառական պրոբլեմներ, խնդիրներ ունեն, իրանց իհարկե խանգարում է, բայց մարդիկի առողջ մարդիկ կան, նու կա մարդիկ, որոնք չեն կարողանում կրել դիմակ, որովհետև սովոր չեն։ Դիմակ կրելու ժամանակահատվածը տատանվում է 1-2 ժամ, կախված արտաքին պայմաններից։ Համաճարակի ժամանակ խորհուրդ է տրվում դիմակն օգտագործել ոչ ավել, քան 2 ժամ։ Սակայն մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ մարդկանց հնարավորությունը չի ներում օրվա մեջ փոխել մի քանի դիմակ,
Ոստի պետք է գոնե ամեն օր դիմակը լվանանք կամ ախտահանենք սպիրտ պարունակող ախտահանիչներով։ Ես ինքս կերում եմ գրադարան գնալով, կերում եմ այ ամուսնուս խանութը մտնելով, հավաքարություն ունենալով կերում եմ դիմակը եւ ամեն օր օճարի դիմում եմ մաքշապահության, ամեն օր այդ մաքշազերծման տարբեր նյութերին սենք ընդեղ կալորիան է, ընդեղ թե ուժիշ բան է, ես օգտագործում եմ անպայման։ Օրը մի 6-7 անգամ ուսուց չխոսամ, ես անպայման դրանք եմ նմեմ։ Ուղղակի ես ձեզ առողջություն եմ կամենում, քաջ առողջություն, լրատվությունը շատ մեծ բան է, գիտեք։ Առաջի բանը լրատվությունն է։ Ես ինքս լուրեր հավաքող եմ, ես գիտեմ ձեր դժվարությունները։ Դիմակները դրական ազդեցությունից բացի ունեն նաև բացասական կողմեր։ Այն, որ մենք հնարավորություն չունենք օրվա մեջ մի քանի անգամ փոխել դիմակը, դա արդեն իսկ ունի իր բացասական ազդեցությունը մեր օրգանիզմի վրա։ Շրջանառվում են տեղեկություններ, թե դիմակները կարող են վնասակար լինել մարդու առողջության համար, առաջացնելով թթվասնի պակաս, վնասելով թոքեր և հագեցնելով այլ հետևանքների։ Այս հրապարակումները վերաբերվում են միայն այն մարդկանց, ովքեր ունեն ասթմատիկ քաղցկեղ և շնչառական օրգանների հետ կապված որոշակի խնդիրներ։ Նման վիճակ կարող է առաջանալ նաև ծանր ֆիզիկական աշխատանք կամ ակտիվ մարզումներ կատարելու պարագայում։ Մնացած բոլոր դեպքերում դիմակ կրելը անվնաս է, քանի որ թթվածինը միևնույն է անցնում է թոքեր և արտաշնչվում։ Ըստ կառավարության որոշումի վարշավետի դիմակները պարտադիր, ես դիմակի իմ հետ ես պարտադիր կերպով պետք է պաշտպանեն նախադրյալները, իսկ ինչ վերաբերում է հեռավորությունը ասենք այդ կորոնավիրուսի լվացվել է տեղի համար, ամեն ինչ պետք է կորոնավիրուսի համար, որպեսզի խուսափեն նման չարիքներից։ Դիմակները առայժմ համարվում է կորոնավիրուսից պաշտպանվելու ամենահասարակ և գործող միջոցը։ Ինչպես այն ճիշտ օգտագործել, այդ մասին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը պատրաստել է տեսանյութ, որտեղ մանրամասն ներկայացվում է դիմակի ճիշտ օգտագործման կանոնները։ Այդ թվում անհրաժեշտ է զուգահեռ պահպանել հիգիենայի բոլոր կանոնները, լվալ ձեռքերը, որից հետո նոր դիպչել դիմակին։ Ընտրել այնպիսի դիմակ, որը կփակի բերանը, քիթը և կզակը։ Եթե դիմակը վնասված է կամ կեղտոտ, ապա այն չպետք է կրել։ Բժշկական դիմակներ. Ով պետք է կրի և ինչպես պետք է կրի։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնն այս թեմայով պատրաստել է փոքրիկ տեսանյութ, որտեղ տրվում են խորհուրդներ և առաջարկություններ։ Медицинская социальная маска. Кто, где, когда и какую маску должен использовать? Медицинская или хирургическая маска должны носить медработники, лица со симптомами COVID-19, те, кто ухаживает за людьми с подтвержденным или предполагаемым диагнозом COVID-19. В ареале распространения COVID-19, там, где нет возможности соблюдать дистанцию в 1 метр, маску должны носить люди старше 60 лет. Люди с хроническими заболеваниями. Социальная, не медицинская маска. Ее должны использовать те, у кого нет симптомов, характерных для COVID-19. Но COVID-19 широко распространен в конкретном ареале. Нет возможности соблюдать дистанцию в 1 метр, а также те, кто имеет тесный контакт с людьми, например, социальные работники, кассиры-операторы, представители сферы обслуживания. Носить социальную маску обязательно в многолюдных местах, таких как общественный транспорт, в том числе такси и поезд, рабочее место, торговые объекты и другие многолюдные места. Пожалуйста, учитывайте рекомендации местных властей о правилах ношения маски. Այսօրվա հաստատված վարակվածներից 6-ը միջազգային բեռնափոխադրում իրականացնող վարորդների մոտ է եղել։ 4 վարակագիրները հոսպիտալացվել են Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցում, նրանցից 2-ը Ադրբեջանի, 1-ը Բելարուսի քաղաքացի է։ Միջազգային բեռնափոխադրումներով զբաղվողները Վրաստանի սահմանին արագ թեստ են անցնում։ Երկիր վարակի թափանցման գլխավոր աղբյուրը մեծ մասամբ նաև բեռնափոխադրումներից է գալիս։ Այս մասին փաստում են նաև վիճակագրական տվյալները։ Հունիսին վարակ հաստատվել 30 վարորդի մոտ։
Հայաստանում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 593 նոր դեպք։ Այս մասին հաղորդում է տեղական մամուլը։ Ընդհանուր առմամբ Հայաստանում գրանցված է վարակման 26658 դեպք։ Իսկ ԱՄՆ-ում վերջին 1 օրում ավելի քան 47000 մարդու մոտ ախտորոշվել է կորոնավիրուս։ Համավարակի մեկնարկից մինչ օրը սա վարակման ամենաբարձր ռեկորդային ցուցանիշն է 1 օրում։ Ռուսաստանում էլ վերջին 1 օրում կորոնավիրուսից մահացել է 216 մարդ։ Արձանագրվել է կորոնավիրուսի 6556 նոր դեպք։ Իսպանական կառավարությունը հուլիսի 1-ին ընդունել է հատուկ որոշում։ Վերջինս վերաբերում է երկիր մուտք գործելու հետ կապված սահմանափակումներին։ Մասնավորապես, Իսպանիան հուլիսի 2-ից 3-ը վերացնում է Վրաստանի քաղաքացիների համար դրված սահմանափակումները։